Ekasının en inşamlar inkas. Çem ekası datakan list. Manasas başkanları Yurakan Şura Karvan. Yurakan Şur başkanın hafta etpeli hınarabı. Ուրեմն իմ այս նախորդ դատական նիստի չներկայանալը դա իմ կարծիքի արտահայտման միակ ձևն էր, որը դուք ինձ թողել եք, որովհետև դատական նիստերից մեկում դուժողի իրավահաջորդ Սույն դատավարությունում, որպես դուժողի իրավահաջորդ դատական նիստի ներկայացած Էդի Խարությունյանի կողմից հնչեց արտահայտություն, որի իմաստը չհասկանալով ես անձամ առաջարկեցի պարզություն մտցնել, թե ինչ նկատի ուներ գրալանձեք արտահայտությունը անելով։ Դուք դատարան պարտավոր լինելով դատավարության ընթացքում ապահովել դատավարության բնականոն ընթացքը, Հոխանակիցներդ պարզել ինչ նկատի ուներ Հարությունյանը, որից հետո որոշեիք, արդյոք դա պետք է համարել սպառնալիք, թե չէ, պետք է համարել ատելության պոստ, թե չէ, որև է ձևով չարձագանքեցիք այդ արտահայտությանը, որից հետո հետագայում երկու կողմերին դիտողություն արեցիք, պաշտպանական և մեղադրանքի կողմի, որպես դժողի իրավաճորդներ նիստի հետող անձանց դիտողություն արեց։ Այն բանի համար, որ մենք փորձում ենք պարզել, թե ինչ նկատի ուներ նա այդ բառերը ասել։ Երկու շաբաթ հետո նոր վերջը հասկացաք, որ պետք է դա պարզել։ Եվ երկու շաբաթ հետո միայն անցած դատական նիստին դուք ինքներդ արդեն ձեր կողմից փորձեցիք պարզել ինչ նկատի ուներ։ Բայց մինչև այդ նույն բանը փորձում ենք անել մենք, եւ դուք փոխանակ այդ բանը պարզեք երկու շաբաթ դրանից առաջ, մեզ դիտողություն արեցիք ու հնարավորություն չտվեցիք, որ մենք հասկանանք ի վերջո այս դատավարությունը ինչ է տեղի ունենում, եւ ինչ են հնչում այնպիսի արտահայտություններ, որոնք կարելի է մեղադրել որպես առնվազն ատելության խոսք։ Այլև սպառնալիքը թողնենք մի պահ մի կողմ, առնվազն ատելության խոսք։ Ընդ որում ինչի համար Կարեն Մեժունյանի կողմից շատ հավասարակշռված արտահայտություններ համար է, թե հիմա բարձրացնեք դա, էլ լսեք երկու շաբաթ հետո, կտեսնեք, որ շատ հավասարակշռված խոսքի համար է, դա արդյունք։ Ուրեմն այս դատավարությանը ես ուրիշ որևէ հնարավորություն չունեի, որովհետև փորձում եմ խոսքը, դուք դիտողություն եք անում, փոխանակ ձեր ուղղակի պարտականությունով զբաղվեք, այսինքն դատավարության բնական ընթացքը ապահովեք, ինձ դիտողություն եք անում, ինձ չեք թողնում այլ հնարավորություն, դատավարական հնարավորություններից գոյություն ունեցողի ձեռքում եք այս դատավարության ընթացքում, դրա համար որպես կարծիք արտահայտելու միակ ամենամեղ միջոց ինձ մնաց անել թե ինչ որ ես արեցի, այսինքն իմ կարծիքը արտահայտեցի ձևով, չեկա այդ դատական նիստի, որ գոնե այդ ձևով ձեզ մոտ արտմացնեմ ցանկություն դատավարությունը անցկացնել այնպես, ինչպես դուք պարտավոր եք անցկացնել։ Ուրեմն դուք պիտի տեղյակ լինեք, դուք պիտի դա միշտ հաշվի առնեք, որ դուք այս դատավարությունը ոչ միայն իրավունքներ ունեք, սրա նրան նկատողություն անելու և միջնորդությունը մերժելու, դուք ունեք նաև պարտականություններ, և պարտականությունից մեկն է այնպես անեք, որ ես երբոր այս դատական նիստին գալիս եմ, բացի գործից ուրիշ բանի մասին չմտածեմ։ Բացի իմ պարտականությունից ուրիշ բանով մտահոգված չլինեմ։ Դա ձեր պարտականությունն է, եթե դուք դա չեք անում, մեզ ուրիշ ճանապարհ չեք թողում, մեր ֆրանսական կոլեգան արդեն քանի դատական լիստը չի կարող անում դա, որովհետև տեսնում ես, թե ինչ է կատարվում, ինքը սովոր չի այսպիսի արարողությունների, որը մեր երկրում չգիտես ինչու կոչվում է դատական լիստ։ Սա է ինչ գալու պատճառը։